Sayın Çanışanak Bey, Büyüsak Hakkı'nın danışanlar var, sen hapı yedi, jamla gitsin, zahir yine, haysin sen. Ben vakti havasını çanışanak, ben patlayan sekunde, sen sırrım var. Bu kadar açakam, yemge kaos yani gari. Nihal kaos yok, çevmesin aşmadı. Yoksa nasıl, bu tufakan yedi, zambol şubi, sen gardını izbatın sen. İnkin miyan kanıtsın. Պարզես ուղա պահարան այն պարստեր ասա, պատկեց այն չէ ասում, սա դրենք սա առաջի մասնիքն է, եսեք սպետ, ասենք եսի, առաջի երկրորդ երորդը, ավել, ավեց է, մեկ, երկու, երեկ, մեկ, երկու, երեկ, այն, դրնակյում հետականցում մեկ, ժամրակը վեր վարում, հետո ծրում են, եսը երորդնա, հետո ծրում են մեկ մի երեկ էր, հետո վերջում ծրում են երկուստի երեկ, հետո ժամրակ ես ընտարձ, երտականցում, սվիտ սայր, հետո սայր, հետո սայր, չէ, հիմա նայք, հիմա հետականցում մի սկում հակարակությանությությությությությությությ առաջին ու երեկը, հետո առաջին երկրորդը, հակրակորդ, սա նշանակում է ինչ, եթե կուպո ահանեցում են ենց ակասվակի հետված, որ ես ձերծանդանություն է կարևոր չի աչին համաձայնությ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  Եթե ու մենք տեսնենք վերբոնի դեպքը, սա վունդամենտալ բանը, ամբողջ ես կանտային դարձտեսուրով չշկիտություն է, դրանք բոլորը ես հավասարան լությունները պետք ալին, սա էն ամեզ կանակության ինտեգրալների, ոնց է բանը ծրումը բերվումա երկու կտորների իշտ խրունգական պասապատված, եթե դուսմ են պատվերցը վերցնենք հիմա մեծ կտոր, ինդը են մարի բանի։ Դա չէ կա հեծ ես պազապատվեք, չէ, դու բրնում եք եվ պազապատվեք ճիշտ համաշալայի գծերը չէ մասնիքների, ենց հետ գծում են։ Մեզ կարենք ուտկիտունի բանում չանդիրը։ Եվ այլ, որ պերում ենք երտուր։ Ենց սերավսկը իրեք հանդիրը, երկ չկե հանդիրը, երկուսը միշտ։ Սարդեն կլի մեր մոտ
ons aangenaam kan. Ek steeds gesat, ek sê dat dit algebraïk is, maar met apparaat kan ons daar kyk. Wat sê gaan dit net doen? Aanwys karakter sê gaan dit net kan is dit. Word met maar moet apparaat of skep jy dit.